Նիկոլ Փաշինյանը Բրյուսելում Շարլ Միշելի հետ առանձնազրույցի ընթացքում քննարկել է այսօր նախատեսված երկկողմ հանդիպման մանրամասները։ Նիկոլ Փաշինյանը կարևոր է համարել երկխոսությունը շարունակելը։ Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է ադրբեջանական ստորաբաժանումների վերջին գործողությունների հետևանքով Արցախում ստեղծված վիճակը, հումանիտար խնդիրներն ու ընդգծել միջազգային հանրության հասցեական արձագանքի անհրաժեշտությունը։ Նրանք քննարկել են դեկտեմբերի 14-ին Բրյուսելում կայացած երկկողմ հանդիպմանը ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքը։ Նիկոլ Փաշինյանն ու Շարլ Միշելը հույս են հայտնել, որ այսօր Իլհամ Ալիևի հետ երկկողմ բանակցությունները կլինեն արդյունավետ, ըստ նրանց սա կնպաստի կայունությանն ու խնդիրների համապարփակ կարգավորմանը։ Ադրբեջանի նախագահի Եվրոպական խորհրդի նախագահի եւ Հայաստանի վարչապետի երկկողմ բանակցությունը նախատեսված է այսօր երեկոյան։ Այս ֆորմատով սա երկրորդ բանակցությունն է։ Դեկտեմբերին Կրկին Շարլ Միշելի հրավերով անցկացվել էր երկկողմ բանակցությունը, ինչից հետո Ադրբեջանը վերադարձրել էր Ապորինի պահվող մոտ 1 տասնյակ հայ ռազմագերի։ Զորափարյան, ժամը լրատվական։